Դեկտեմբերի 9-ը կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է։ Հայաստանում երևի հնարավոր չլինի գտնել այնպիսի մարդու, ով չգիտի, թե ինչ է կոռուպցիան։ Հատկանշական է, որ նույնիսկ ամենաբարձրաստիճան պաշտոնյաները համոզված են, որ ոչ միայն կոռուպցիա կա, այլև այն անմահ է եւ հավերժ։ Ոնց կարող է մի ոլորտում, որտեղ որ կան մեծ ֆինանսական հոսքեր, չլինել կոռուպցիա։ Ոսկով է դրա մասին ասում, որ չկա։ Այս իմաստով բացառություն են ավելի փոքր դրամաչափի պաշտոնյաները։ Պետք է նշել, որ նրանք մեր պետության ամենից լավատես քաղաքացիներն են, որովհետև միշտ համոզված հայտարարում են, որ կոռուպցիա չկա, ու քանի դեռ իրենք պաշտոնավարում են, չի լինելու։ Որպես մարզպետ ես պետք է պատասխանատվեմ մեր մարզի համար, հա։ Ինչ-որ ես բան վստահ եմ ձեզ, որ բան մեր կառույցներում մեր մոտ գոյություն չունի դա։ Միջազգային ուսումնասիրություններից մեկի համաձայն Հայաստանը 176 պետությունների շարքում 113-րդ տեղն է զբաղեցնում Բոլիվիայի եւ Վիետնամի հետ։ Ընդ որում տարածաշրջանում մենք հենց միջին դիրք ենք գրավում, հարևաններից երկուսը առաջ են, երկուսը հետ։ Այն ինչ դրսի համար տեսանելի է, ներսում երևի այդքան տեսանելի չէ, քանի որ Հայաստանի կառավարությունը ժամանակ առ ժամանակ կոռուպցիայի փաստեր է փնտրում։ Ինձ համար բացարձակ հասկանալի չէ Էկոնոմիկայի նախարարության հայտարարությունը, որ միջև ամսի, եթե չեմ սխալվում, մայիսի 29-ը թե 30-ը, թեժ գծի վրա թող զանգեն բոլոր են քաղաքացիները, ովքեր տեղյակ են կոռուպցիայի մասին, գիտեք, չի կարելի ամեն ինչ վերածել զավեշտի, ով պիտի զանգի, ասենք ես չգիտեմ, Արաբկիրում ապրող քերի վալոդը պիտի զանգի։ Փնտրել չգտնելու պատճառներից է այն, որ շատ հաճախ կոռուպցիա եւ կաշառակերություն բառերը խառնվում են իրար։ Այնինչ կաշառքը կոռուպցիայի մի փոքր մասն է։ Մեծ հաշվով կոռուպցիան դիրքի չարաշահումն է։ Օրինակ, երբ հիվանդանոցի գլխավոր բժշկի տղան դառնում է հիվանդանոցում բաժնի վարիչ, կամ դպրոցի նախորդ տնօրենի աղջիկը դառնում է դպրոցի հաջորդ տնօրենը, սրանք կոռուպցիայի դրսևորումներ են, բայց հասարակությունը դրանք շատ նորմալ են կալում։ Ավելին, լինում են դեպքեր, երբ հասարակ քաղաքացիներն իրենք են կաշառք պահանջում։ Իհարկե, դա հաճախ չի լինում։ Ինչ ուրիշներին ասում եմ ես իջի։ Եթե հավասարությունը, խնդրում եմ հավասարվածը։ Եթե բացեք, պատմեք առում ապրանքի մեջ։ Հարավես մի տվեք։ Այսինքն պահանջում ենք, որ ուրիշներին տվել են ձեզ։ Այո։ Եթե չէ թող ոչ մեկի մենք ենք մարդիկ։ Կոռուպցիան ինչ որ իմաստով նման է Աստծուն։ Բոլորը գիտեն, որ կա, բայց երբ կոնկրետ հարցնում ես, ոչ ոք չի տեսել։ Եվ մեն իրավապահները, հոգևորականների նման, երբեմն հրապարակում են տեսանելի շոշափելի փաստեր, որ առասպելական կոռուպցիան ինչ որ տեղ մոտակայքում է։ 5 6 7 8 9 10 Հիմա մնացած արդեն մնացածը մեկ իրար չենք ճանաչում, բայց իրար հետ կապում ենք կրկնել։ Ինչու են մարդիկ կոռուպցիայի մասին լռում։ Նախ, որովհետև կաշառք տալը նույնպես քրիորեն պատճելի է, հետո մի նուրբ հանգամանք կա։ Ոչ ոք չի ուզում ասել, որ իր որդին այնքան հիմար է, որ փողով է ավարտել։ Պոլիսները ինքնաշարժներում կգեցնեն եւ ինչ գիտեմ, կաշառք կուզեն նոր 3 Հանդիպել եք նման դեր։ Թեպ մպատայեցավ երեկ էր և շատ հուզիչ բահմն էր, բայց երևի գպարել լավվի։ Ավելին, կան մարդիկ, որ հոգու խորքում երազում են կաշառքին մոտ լինելու մասին, իսկ դա նշանակում է, որ ինչքան էլ հներին ձերբակալեն ու նորերին բերեն, տրամաբանությունը չի փոխվելու։ Ինքը ձեզ փողատվեք, կներես, կարող ես սխալա, ես երկու մովին ճանսվա պատասխան չի տալիս, ձեզ էլ ա փող տվեք, ո շեֆին էլ բուրա մեր փողերը, ապել ձեզ փող չի տվել, կաշառակերությամ չեք զբաղվում մեջ չես կաշառի, ասում է հասարակական նոր առածը, եւ դատապարտելու փոխարեն հոգու խորքում պարտանում կաշառակերի ճարպկությամբ։ Գևոր Կեմինտերյան, Սուրենկյան։